Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկա է գտնվել քաղաքապետարանի ճեմասրահում կազմակերպված համայնքային երաժշտական եւ արվեստի դպրոցներին երաժշտական նոր գործիքների հանձման հանդիսավոր արարողությանը։ Նոր ուսումնական տարվան ընթարաջ արդեն իսկ նորոգված ու հարմարավետ պայմաններով ապահովված մայրաքաղաքի կրթամշակութային օջախները սաներին կդիմավորեն նաեւ նոր ու ժամանակակից երաժշտական գործիքներով, որնի դեպ աննախադեպ ծրագիրը։ Ներկաներին ուղված ողջունի իր խոսքում առանձնակի կարևորելով մայրաքաղաքի մշակութային օջախների պայմանների բարելավման ուղված աշխատանքները, քաղաքապետը վստահեցրել է, որ վերջին տարիներին հետևողականորեն կյանքի կոչվող բոլոր ծրագրերը լինելու են շարունակական։ Վերջի 3 տարիների ընթացքում օրակարգային հարց դարձրեցինք մեր երաշտական դպրոցների, արվեստի դպրոցների կապիտալ վերանորոգումը։ Եվ մենք այսօր կարող ենք ասել գրեթե 90%-ով Երևան քաղաքի երաշտական եւ արվեստի դպրոցները կապիտալ վերանորոգված են։ Սա մեծ ձեռքբերում է թե Երևանի, թե երևանցիների համար։ Եվ համոզված եմ, սա նպաստելու է երաժշտական դպրոցների երեխաների թվի աճին։ Երևան համայնքի պատմության մեջ առաջին անգամ է, որ համայնքային բյուջեում նախատեսվում են միջոցներ, որ կարողանանք ձեռք բերենք երաժշտական գործիքներ։ Սա լինելու է շարունակական, մինչև որ ավարտին հասցնենք։ Շնորհակալություն հայտնելով մշակութային օջախների նկատմամբ ցուցաբերվող մշտական հոգացության ու հետևողական վերաբերմունքի համար, երաժշտական եւ արվեստի դպրոցների տնօրեններն էլ իրենց հերթին նկատել են, որ տասնամյակներ շարունակ են սպասել հարմարավետ պայմաններ եւ նոր երաժշտական գործիքներ ունենալուն։ Հանդիսավոր արարողության շրջանակում ներկաներին իրենց կատարումներով ողջունել են համայնքային ենթակայության երաժշտական եւ արվեստի դպրոցների սաները։